Սկսում ենք այսօրվա մարզումներս պարապողների ստանջոցին, նախավարժան քանում Սյուզին, մեջքն աշխատում, որովայնի վերևի զոնան աշխատում, ծիագավարժությունն է կատարում, տեսեք ով է եկե, ժիմ լյոժանում վակոն, աբոնը բիցեպս անում, լվակոն ինչ քաշով աշխատում, լգուրգենի բիցեպսը ինչ ենք սարքե, 80 կիլոյով ժիմ լյոժ, վերեժն էլ 80 կիլոյով, կրծքավանդակի վերևն աշխատում, էլ ռուդոյի թևերը, նաք ասեք ինչ ենք սրա վրա անում, կրծքավանդակն աշխատացնում, կրծքավանդակի վերևը, ռուդոյի կիստերը ջոգեք ինչա, մանչն է կրծքավանդակն է մարժում, ռուդոյի բիցեպսները ինչ ջլոտա, բիցեպս կոտի վրա, Սյուզի մեջքն ենք մարզում, սակոյինն է լուսերը, ղեկս բոլորն է պարապում են, ռուդոյի մի թևը մի մարդու չափա, որովայնի վերևի զոնան ենք մարզում, մեջքի մկաններն աշխատում, սրի լենացման համար եմ ասում անի, լրուդոյի ահրելի տրիցեպսները, լվրեժ ինչ քաշով աշխատում, ստաց երեգլուխ մկաններն աշխատում, մի քայլն է ժիմ լոժանում, լավ է անում ա, Սյուզին որովայնի վերևի զոնան, մի քայլը կրծքավանդակը, ախպերս էլ երեգլուխ մկանները, մեջքի մկաններն աշխատում, տրիցեպսներն ենք ձգում, հետևելով ինստագրամից ձեռք կբերես ձեռք, լվոնց է պարապում այս աշխատելը։